Հանրապետություն կուսակցությունը քարոզարշավը շարունակել է Տավուշի մարզում, պատգամավորի թեկնածուները շրջել են մի շարք բնակավայրերում, հանդիպել մարդկանց հետ, քննարկել տեղի խնդիրներն ու ներկայացրել կուսակցության նախընտրական ծրագրերը։ Մեր երկիրը երկու հիմնական խնդիր պետք է լուծի՝ տնտեսական զարգացում և բանակի ռազմատեխնիկական համալրում, հայտարարել է Արամ Սարգսյանը։ Շնորհակալ ենք ձեզ, ժողովուրդ ջան, որ հարազատի նման ընդունեցիք մեզ, մեր ճանապարհի սկզբից ուղեկցեցիք մինչև այստեղ։ Վազգենն անընդհատ ասում էր, պատերազմն ավարտված չէ, մտածեք այս երկրի մասին, և ասում էր, գնում եմ վարչապետ, գնում եմ, որպեսզի տնտեսությունը հասցնի բանակին, որ կարողանանք սպառազինել մեր բանակը։ Մի խնդիր է, որը միշտ իր մահից հետո անընդհատ կանգնել է այս երկրի առաջ։ Դա Հայաստանի Հանրապետության տնտեսության ոտքի հանելն է, Հայաստանի Հանրապետության բանակի սպառազինելն է։ Մենք գնում ենք Ազգային ժողով օրենսդրական նախագծեր տանելու, մենք գնում ենք Ազգային ժողով Հայաստանի տնտեսությունը ոտքի հանելու, մենք իսկապես գնում ենք այնտեղ աշխատելու, սիրելի ժողովուրդ։